Կարեն, դու գիտես, որ 50 Cent-ն է գալիս համերգներով Հայաստան։ Իհարկե գիտեմ։ Եվ պատրաստվում ես գնալ։ Չէ, Լուիզա, ինձ վարկ չեն տա։ Լավ, այդ դեպքում մեր հաջորդ համարը դեպք Հայաստանի խուլ գյուղերից մեկում։ Հա 50 Cent-ի Թոմսի համար եք զանգե։ Մնացել է մի քանի հատ։ Հատը 300։ Չէ, արա ինչ 300 դրամ։ 300 հատ հավ։ Լավ չի, Երևանում 300 հազարա, մեր գյուղում 300 հատ հավ։ Շտապեք, Թոմսերը մնացել են հաշվարկված։ Հաջողություն։ Ահա, մի հատ 50 Cent-ի Թոմս կպավ։ Բարո գյուղապետ, նման եմ 50 change-ին։ Արա մամիկոն, change չի, ցենտա։ Նման ես, շատ մեկին մեկ 50 cent ես։ Լսի բայց, բարո գյուղապետ, բերեժի վյուտ եմ անում, բերեժի վրր, ոց է դի, դրա ինձ է բանում։ Եթե չես անում, եթե չես, ինը տես անում։ Չէ, չէ, կոյ չէ, իմ եմ անում։ Այ ես տրակտորիստ եմ, ախեր, ես ոնց երկեմ, ես մաքսիմում ասենք թե ժողովրդի սենց կոշով վեկալ եմ, թափեմ ձորը խոսքի։ Հազարած բան կարա, բայց երկել է իմը չէ, ախեր։ Մամեկոն ջան, մի անհանգստացի, մի բան կանենք, տակից դուս կգանք։ Բայց ասում եմ, կարողա ճիշտ լներ իմ տեղը, մի հատ ուրիշ մարդ լներ։ Ճիշտ չէ լնի։ Դու շատ լավ ես 50 cent-ի դերում։ Համել չես հիշում, ինչքան ենք այս մարդկանց խափել։ Հիշում ես անցած անգամ ոնց հավատացին, որ դու Մայքլ Ջեքսոնն ես։ Ահա, հիշում եմ։ Էմոր սենց է, այ դա։ Դրանից հետո ես տակիս ողը ցավ։ Բայց հիշում ես, որ դու Ջենիֆեր Լոպեսն ես։ Հիշում եմ։ Ոնց հավատացին, ինչ լավ էիր շշում։ Ահա, բա։ Մի միլիոն դոլար չի, բայց լավնա։ Ահա, ինձ լավ է շշը, այդ օրը ինձ լավ է Ջենիֆեր Լոպես խաղացել, որ մեր գյուղի համոյի տակից հազիվ բաղա։ Լավ, ոնց որ գալիս է, դու դուրս գնա։ Ես քեզի կներկայացնեմ, կգաս։ Քեզ ռեպերի պես կպայս, ագրեսիվ բան։ Եղավ Աննասուր։ Ահա, ոնց արես ա։ Հա դե ասպես ագրեսիվ։ Հա, ռատ քաշեի։ Դե լավ, օքեյ, գնացի ոչխար։ Հա, գեր գուղա։ Ռատ քաշեի կան։ Չէ, ուղղակի պերսոնաժի մեջ եմ։ Մլավ ես անում, գնա դուրս գնա։ Կարամ, չէ։ Հա, ասում կնեկաս։ Եկեք ճիշտ Պարոն Գյուղապետ ջան, բարև ձեզ։ Աստծո բարի սիրուն ջան։ Պարոն Գյուղապետ ջան, մենք հոգաչափ գող շնորհակալ ենք, որ սենց մոգական միջոցառում եք կազմակերպել։ Մեր հոգիներ ուրախությունից ցնցում են այժմ, որ մենք ունենք սենց բացառիկ հնարավորություն 50 Cent-ի հետ նկարվելու։ Այո, այո։ Աղջի մեծ չի ցենտա։ Ա, պարոն Գյուղապետ, իսկ էս միջոցառումը շուտ ա վերջանալու։ Հələ լավ ոց այլևը որ ասի խաչիկի կնիկնա։ Հələ չսկսած վերջացնելու մասին է մտածում։ Եթե ճիշտ ասեմ, էլի ինչքան է տևելու այս կոնցերտը։ Մի 3 ժամ։ Ո՞նց 3 ժամ։ Դա 3 ժամից հետո մութն ընկնելու է, գազ էլ չի լինելու։ Այդ ջայլ տղեն ո՞նց է այդ գնալու Ամերիկա։ Ահա, բա ինչ ես առաջարկում, տանես մի գիշեր ձեր տանը պահեք։ Հələ ինչ եք խոսում, էլի հարցեր ունեք, տվեք շուտ։ Այո։ Ասա։ Պարոն Գյուղապետ, է ճիշտ է որ դու կովերի հետ եք քնում։ Հələ ինչ ես խոսում։ Հա դե լսել է ասի ձեզանից հարցնեմ, ո կովերից չեմ հարցնելու։ Անձնական հարցեր չեք տալիս։ 50 Cent-ի համերգի հետ կապված հարցեր ունեք։ Այո։ Ես հարց ունեմ, պարոն Գյուղապետ։ Դու ես արասքի մեր գյուղիշ ես։ Էսով այսի։ Բայց դու լավ հարցը։ Պարոն Գյուղապետ, մտածում եմ կարող է հանկարծ դա որ գալու է 50 Cent-ը չի, ասենք թե իրան նմանակն է կամ չգիտեմ։ Արա 50 cent-ն 100% 50 cent-ն։ Ես անձամբ եմ գնաց ավտոկայանից դիմավորել։ Ճիշտ է, ասել են չեն ամբախտամբախ դուրս տալիս։ Մեր գյուղապետը մեզ երբ հախապել, որ հիմա դու տես տեկտերս ասում։ Ա, տոժը մնա։ Չես հիշում, մեր բաներ էլ բերել, Բեթհովենին էլ բերեց երգեց մեր համար։ Ա Բեթհովենը երաժիշտ է, Բեթհովենը երգիչ չի։ Բայց եկ եմ ասում էլի, տես ինչ լավ գյուղապետ ավորդաշը Բեթհովենին երգեցրեց մեր համար։ Այո։ Ատենավես, լավ, նստեք։ Համերգս կսկսվի մի։ Նստեք։ Բրավո։ Ես հիմա դիմավոր եք 50 Cent-ը։
Ռաս, ռաս։ Միրոպե, պարոն գյուղապետ, բան չէ ասենց չաղես 50 խենթը։ Աղջի, դե որ եկավ Հայաստան, տանան սախ պալտիվ տվին, բան, դրան ասենց մի քիչ լցվել ա մեր աղբերը։ Չէ, պարոն գյուղապետ, դուք հաստատ խապում եք, սա 50 խենթը չի, 50 խենթը չի խապում եք։ Հալ ասենց լցրիք արդեն, 50-ից ասում եմ, յա, նստեք լսեք առաջին երգը, Candy Shopper! Hello, hello. I love Glendel. Welcome to Armenia. Sharm el Sheikh. 12 points go to Armenia. Give me visa, please. Give me visa, please. Give me visa, please. Fuk. Reception. Do not disturb. Okay, driver. PlayStation here. PlayStation here. Ինչ արա, ասա ինչ ես ասում։ Ես չեմ հավատում, պարոն գյուղապետ, որ սա 50 cent-ն է, նա երկի մեջ sense բառը չկա։ Չեմ հավատում։ Երեք տղեկը տարել են, պատիվ են տվել, շատ ախմե։ Բառերը մոռացել այդ տղեն։ Լավ էլի, պարոն գյուղապետ, իհարկե ներողություն եմ խնդրում համարձակությանս համար, բայց ես հորս ցուլի արև երթվում եմ, սա 50 cent-ը չի։ Ալ միրոպե, էսի ով այս իսկի մեր կլուբից էլ չի։ Ես ես գյուղի անգլերենի ուսուցչուհին եմ, հիմա ես անգլերենով մի հարց կտամ, կպարզենք, էսի 50 cent նա թե չէ։ Ախսացում եմ 50 cent-ն ալվեցի չէ պելու նայա։ 50 cent-ն ա, հլը նայ համեն ինչ սև ա։ Ադե լավ էլի, պարոն գյուղապետ, կարտոշկա ավակելու սեզոնի սաղս էլ ես գույն են կլուբերի։ Թույլ տվեք ես իմ հարցը ուղեմ։ Սեզացիր դու այդ հարցը տանգլե։ Ասա։ Հելո, what's your name? 50 cent. How are you? 50 cent. Հավրասում եմ, հաջորդ անգամ էլ թուպակին եմ բերելու։ Չես կարա դու թուպակին բերես, թուպակի 96 թվին մերել ա, ապրս։ Հա ոչ ինչ, կբերենք կթաղենք։ Դու հաջորդ երկը լսի, լսեք և վայլեք, բա մի տես նստեք պասիվ, պարեք, բա։ Just a little bit. Հանա սունես դու գյուղապետ։ Ինչ արա։ Ես դրա բառերը չգիտեմ, արա։ Արա հայ չանենք, ես գյուղացիք անգլերեն ոչ մի չան հասկանամ, աղբետ, Ամերիկայի հետ կապված ինչ գիտես ասա։ Ամերիկայի հետ կապված ինչ գիտեմ ասա։ Ամերիկայի հետ կապված ինչ գիտես ասա։ Բեկա, Ամերիկայի հետ կապված։ Բարա։ Յո, դոլար, յո, դոլար, հելոյի, Քիմ Քարդաշյան, օ, Քիմ Քարդաշյան, Paramount Pictures. London is the capital of Great Britain. Խոտ կտրտելու գործ. Խոտ 17,000-ով չերես Մեքսիկա, Ամերիկա. In and out. Հա, բանա, Աբո, գագաս, Աբո. Հրա, Աբունովա։ Հա դու չասիր Ամերիկա այդ կապած ինչ գիտեմ, ասա։ Ասա։ Հա որ քույրս տղեն Աբոն ու գագաս ընդեն ապրան։ Ա, լավ էլի, պարոն գյուղապետ, ես չեմ հավատում, որ սա 50 cent-ն ա։ Նրա երկի մեջ ինձ բառը չկա, ես ինչ հրա խոսում ես տղանը։ Հա ասեմ 50 cent-ն ա։ Գագաս կերա կարա, հաջորդ երգը լսեք մի հատ։ In the club. Hello. Armen chik. Չէ, չգիտեմ, ատոտնո։ Չես տեսել, որ երկիշները երկելուց միկրոֆոնը պահում են զալիկոն։ Այդպես բաներ, արա, դու ժամանակ շահ, ելի։ Զալիկոն, այդ ինչ է, զալիկոն, ոնց է վրացական անուն էլի, զալիկոն։ Հետ ուղի անուն նարա զալիկոն։ Շատ լավ։ Պարեք, Սուպեր Սակո։ Բրավո։ Thanks. Hello. In the club. 1, 2, 3, 4. Let's go. Go, shawty. It's your birthday. We gotta party like
It's your birthday, we're gonna pick a card in life. It's your birthday, and you know we don't give a fuck. It's not your birthday, I'm party in the club. Bands in the club, you know I'm gonna eat. Молодец! Молодец! Այսի աստով 57-ը չի, համ էլ 57-ը իրա երկերի մեջ կվուրա, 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 ասում եսի մի հատ կվուր չասեց ես ամբողջ ընթացքում։ Որ մի հատ էլ ընթատ է կկրվի։ Լսեք, լսեք։ Ապսեն էլի, ես չեմ հավ Հա, էլի, պարոն գյուղապետ, համ էլ ես գիտեմ, որ ռեպերները սենց շալվարները մի քիչ կախ են հագնում, էլ ես ասենց ձգել է հետել ասենց։ Հալա, մի վարկան, ես շատ անաման վեր գյուղի տրակտորից մամիկոնին, հլնա եք հայացք կոպյա ինքնա։ Ախ, չէ չէ խոսը։ Նմանա։ Ապա ուրի մամիկոնը, ուրա, ինքը հաստատ ես համերգին կլիներ, որովհետև ինքը ամերիկան սիրմա, հլը դաժը մի անգամ էլ գնացել է դեսպանատուն։ Ճիշտա։ Ես շատ իմանամ ուր այդ հայվանը։ Սուսնան, խայտարակ չանիս, պալի չել ենք։ Այս է։ Լսեք հաջորդ եկը։ Պիմը պե։ Պիմը պե։ Այն չէ խոսում կնի կզիս դավաճանում է սաղիտ։ Երկի խայտարակ չանիս, պիմը պե։ Սաղետ հայվան եք։ Ես է սաղիտ իրոշ մերը։ Ոս է կնի կզիս դավաճանում Ինչ կարում իմ էր, անիքնասերը դուրք եք, հայվան էր, ոչխան էր, ես էր, նավան էր, դուղթնի, պաշնիվ իմ սեննա։ Հանի ասեր, բարը գյուղապետ ես ինչ էր ախոսում։ Հալ են որ դուք չեք, ասամ են չի կրվըմ, հմ էլ կրվըմ ախեք դեշգովում։ Դուք մեզ էր շիտեղ եք դլամ, ես ինքը չի։ Պարոն գյուղապետ, հաստատ ինքը չի էլ է, ասում եմ էդ ռեպերները սեն շալվարները կախ են հակնում, սա ձգել է եկել է, սա 50 քենթը չի հաստատ։ Հալա, չիշտ ասեմ, ինչ ես Իսկականից ենի պարոն գյուղապետ, մեծ մարդ եք խապում եք, անհարմար ես գյացեք։ Արա ես ոչ չէի վայմ է, հելա ռատն է կրաշ։ Ես թումբալը կնի կտասիրում, իմ ացի դրամար եմ ակել։ Բարաս դատ ինչ այլ է։ Բաղան գյուղապետ։ Հաճան։ Ավար բերել է։ Ավազը բերել է։ Հա։ Ալա լսիլ է։ Հա։ Ես ոչ չէի վայմ է ալա։ Հա։ Մետքով ես չել ասը գիտես։ Հաբա չէ։ Արի։ Արի կեզի սպիտակ ներք ենք։ Նու։ Վասեգյանի Էմինեմն ես։ Արի Շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Զարա խանութների ցանցին, իդեմս Retail Group Armenia ընկերության։ Արդեն հասանելի է նաև Զարա online հարթակը։ Շնորհակալություն Մելինե գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար, շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար եւ շնորհակալություն Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայիկ Գաբաջյանին։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց ժամը 21:00-ին Շանթի եթերում։